Նախ անսպասելի լուր ստացվեց այսօր հրազդանից։ Հրազդանի թիվ 11 դպրոցում աշակերտներից մեկի կողմից անհայտ գազ օգտագործելու հետևանքով ինքնազգացողության վատացմամբ շտապօգնության մեքենայով հրազդանի բժշկական կենտրոն է տեղափոխվել 9-ից 14 տարեկան 12 երեխա։ Երեխաները տեղափոխվել են հրազդանի բժշկական կենտրոնի անհետաձգելի բուժօգնության բաժանմունք։ Տուժածներից 4-ը տեղ հասնելուց քիչ անց դուրս են գրվել, գնացել են տուն, մյուսների վիճակը գնահատվում է բավարար։ Քնչականից ավելի ուշ հայտնեցին, որ հրազդանի դպրոցներից մեկում աշակերտների ինքնազգացողության վատացման դեպքում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ազատ գյուղում տեղի ունեցած ողբերգական դեպքերից հետո այս դեպքն էլ ավելի ռեզոնանսային կարող է դառնալ, քանի որ և մեկ, և մյուս դեպքերում բազմաթիվ հարցեր առաջացնող իրողություններ կան, սպասենք քնչական մարմինների նախնական վարկածներին։